Ադրբեջանցի սպա Ռամիլ Սաֆարովի Բաքու տեղափոխվելու մասին տեղեկատվությունը ստանալուց ժամեր անց ԱՄՆ-ի հայ համայնքի մի քանի ներկայացուցիչներ ինքնաբուխ բողոքի ակցիա կազմակերպեցին Վաշինգտոնում Հունգարիայի դեսպանության առջև Ամոթ Հունգարիային, Հունգարիան աջակցում եկած նահարողներին, հարյուր ութ փողերը դες չեն ֆրկի, Հունգարիայի մարդարադատությունը 2 միլիարդ դոլար արժե։ Այսև մի քանի այլ ծույցապաստարներով բողոքի ակցիայ կազմակերպիչները դեսպանատան արջև մոտ 3 ժամ անցկացրեցին։ Մինչ այդ դեսպանությունից բացատրություն ստանալու նպատակով էլեկտրոնային նամակների եւ հերրախոսի միջոցով կապ հաստատելու ծուցարարների փորձերն անբթուց անցան։ Ցույցի ավարտին Վաշինգտոնում գործող Armenian Reporter էլեկտրոնային թերթի գլխավոր խմբագիր Էմիլ Սան ին փոխանցելու հունգարիայի իշխանությունների որոշումը նշանակում է որ այդ երկրում հայտնված արտասամանցիներն այլևս անվտանգ չեն կարող զգալ իրենց քանի որ հունգարիայում արտասպաններն ազատ են արձակվում իշխանությունների կողմով Օկտեմբերի վերջում դեսպանության տարածքում հայտնված ԱՄՆ-ի հատուկ ծառայությունների միաշխատակից օբարձապես գրանցած ծույցի կազմակերպիչների անունները նշելով որ պաշտոնյան համար ահազանգ է ստացվել դեսպանությունից Իդեպ միևնույն օրը ԱՄՆ-ի Ազգային անվտանգության խորհրդի կողմից հրապարակված քննքի վերաբերյալ նախագահի հայտարարությունը, որում նշվում է, որ Բարակ Օբաման խորապես մտահոգված է Ադրբեջանի նախագահի Ռամիլ Սաֆարովի նկատմամբ կայացած ներվան որոշումով, այս գործողությունը խոccedilնդոտում է տարածաշրջանային անվտանգության նոհաշտեցման ռեժիմներին։ Հայտարարությունում նշվում է նաև, որ միացյալ ազգերը բացահայտություն է պահանջել Հունգարիայի ցաֆարովի Ադրբեջանի իշխանություններին հանձնելու որոշման վերաբերյալ Հ նշյալ ովի երկարամյա անդամ բրեդ Շերմանը որտեղ նշվում է հետեւյալը Ես կանգնած եմ իմ գործընկեր եւ Դաշնակից Հայաստանի Հանրապետության խաղաղության եւ անվտանգության վերականգնման ջանքերի կողքին Կոչեմանում Ադրբեջանի կառավարությունը արդարադատություն իրականացնել հանցագործ Սաֆարովի նկատմամբ նման վարկագիցնի ցույց եմ տնում Բաքվի համար հրաժարումը հարևանների դեմ սպառնալիքներից խուսափելու հարցում Արսեն Խարատյան Ամերիկայի ձայն Վաշինգտոն